Սատանայի պավետարան որն այստեղ 10 անգամ ընդգրկվել, որը հարցություն չունի 10-նակրելից 10 անգամության ոչ գովանդակային, ոչ գյուղապարական հարցություն։ Սատ ավելի օգտակարվելն է, թե այստեղ էպոսը կարդալ մեր ապստամբության մենք սկսել ենք գրավել ու նաև իրագործել էպոսի 5-րդ չգրված չիրականացված մասը։ Այսինքն, մեր հայրենիքի դուրս մղել ոչ միայն Մսրա Մելիքի, Լորիս Մելիքովյան, ռուսական բազա, ՊՊԶ-ացնելով այն նաև հրան բերգոնելի տոշը կտելով Երևանից։ Այն ինչ արել ենք, լավ ենք արել։ Ժողովրդ ներողություն ենք տուն չարատի համար։